Երբ որ կանխատեսումները կատարվում են, դա տվյալ դեպքում Թրամփի դեպքում, երբ որ ես քնած էի գիշերը առավոտ 5-ին արդեն ինձ հետևորդները գրել են, որ տիկին Գանե, ձեր կանխատեսումները կատարվել է։ Բարեբախտաբար նա կյանքից չի զրկվել եւ յուրաքանչյուր անձի համար մարդու կյանքը անձեռնամխելի է եւ ես ուրախ եմ այդ առումով։ Կանխատեսումներից 80%-ից ավել կատարում է, հարգելի Լիզա, եւ այդ ամենի գրավականը հանրային մեծ լսարանում ինձ հյուրընկալելն է։ Գիտեք ինչն է հետաքրքիր, աշխարհաքաղաքական, ներքաղաքական այդ կանխատեսումներից խուսափում եմ, որովհետև մեր հայ հանրությունն է, ես չեմ ասում հասարակություն, որովհետև հասարակություն բառը դա հասարակ բառից է, իսկ մեր հայ հանրությունը նրանք հասարակ մարդիկ չեն, ես հարգում եմ յուրաքանչյուր հայի անհատականություն, դրա համար հայ հանրությունը երբեմն շատ ագրեսիվ են տրամադրված լինում, բայց ինչն է հետաքրքիր, որ ինձ հիմնականում հարցազրույցների են կանչում ընդդիմադիր ալիքներից։ Ես հետաքրքիր է, չէ՞։ Այո, բայց ես իշխանամետ չեմ եւ փորձում եմ լինել ավելի կայուն իմ տեսակետներում, ինձ համար կարևորը իմ երկրի բարօրությունն է, ոչ հին, ոչ նոր, հուսամ ապագայում էլ ոչ մեկի այդ դիրքորոշումը ես չեմ շարունակելու եւ լինելու եմ իմ ազգի, մեր հայ ժողովրդի հանրության, ոչ հասարակության այդ կրողը։ Այո, կրողը։ Գայանե, քանի որ դուք խոսեցիք նաև քաղաքականությունից, ներքին քաղաքականությունից, հիմա այսպիսի հարց, ձեր հաշվարկների մեջ որոշակի քաղաքական ակտիվությունների վերաբերյալ տեղեկատվություն ստացել եք, ասենք իշխանական թևը կարող է հաջողություններ գրանցել, ավելի մի կողմ քաշվի ընդդիմադիր թևը, թե հակառակը, նմանատիպ ինֆորմացիա ունեք։ Բերեք թողնենք, փակագծերը չեմ բացում։ Մեզ մի քանի ամիս զարգացումներ կարող են լինել։ Մի քանի ամիս դեռ մենք հա, կարող ենք հանգիստ լինել։ Մնացածի մասին կխոսենք մեր պատահական, այսպես ասեմ, հարգելի Լիզա, որ յուրաքանչյուր քաղաքական գործիչ ունի իր անհատական աստղաբանական քարտեզը, նրանք պատահական ի հայտ չեն գալիս այդ քաղաքական տենդենսների, այդ պրոցեսներում, այո, բերեք իրենց հանգիստ թողնենք, երբ որ ժամանակը կգա, կասեմ, բոլորն էլ ունեն համապատասխան դիրքերը եւ պատահական չի, որ եւ նախկիններին, եւ նաեւ գործող այդ իշխանական այդ կլաններին, այդ թևերին, այսպես ասեմ, տարբեր եւ դրական եւ բացասական, այո, կարծիքներ են եւ նաեւ ունեն։ Դրանք իրենց քարտեզներից են կախված, թողնենք հանգիստ իրենց, մոտակա 2 ամիսը փորձենք, քանի Յուպիտերը քաղաքական փոթորիկների եւս կարծես թե չսպասենք։